Սեպտեմբերի 6-ից 8-ը Սանկտ Պետերբուրգում անցկացվող Երևանի օրերի շրջանակում Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաքի Պետրոպավլովյան ամրոցում բացվել է Երևան քաղաքը եւ մարտիկ խորագրով լուսանկարների ցուցահանդեսը։ Շուրջ 86 լուսանկարներից կազմված ցուցահանդեսի բացման հանդիսավորարողությանը ներկա Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը եւ Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկո շրջել եւ ծանոթացել է ներկայացված աշխատանքներին։ Երևան քաղաքի պատմության եւ Էրեբունի պատմահնագիտական արքելոստանգարների հավաքածուն հանդիսացող լուսանկարները ներկայացնում են Երևանի հին ու նոր փողոցները, թաղամասերը, հասարակական շենքերը, հուշարձանները, համակարգային եւ տոնական միջոցառումները, ինչպես նաեւ այն մարդկանց, ովքեր կարեւոր դերակատարում են ունեցել Երևանի քաղաքական, տնտեսական ու մշակութային կյանքում։ Երևան քաղաքը եւ մարտիկ խորագրով ցուցահանդեսը կգործի մինչեւ սեպտեմբերի 20-ը։